Ֆրանսահայ հոգեբույժ հոգեվերլուծող Պատրիկ Ալեսյանի անձնական նախաձեռնությունն է աջակցել տեղի մասնագետներին դեռահասների վարքագծային խնդիրների լուծման հարցում։ Համատեղ վերլուծություններն էլ փաստել են, որ Ֆրանսիայում թե Հայաստանում դեռահասները նույն դժվարություններն ունեն։ Դրանցից մեկն էլ ծնողական հոգատարության պակասն է, որը երեխաները փորձում են լրացնել սոցիալական ցանցերում հետաքրքրություններ փնտրելով, ինչն էլ շատ դեպքերում անվտանգ չէ։ Սոցցանցերն էլ շատ լուրջ ազդեցություն են թողնում երեխաների համար, երբ երեխան պարզապես չգիտի ում տեսնի, ծնողներն իր կողքին չեն, չի կարողանում տեսնել եւ բնականաբար սովորում է սոցցանցերից։ Մարտահրավերներ կապված եւ ինտերնետի եւ փոփոխվող աշխարհի եւ անտարբեր ծնողների կամ անտարբեր դարձող ու հոգնած ծնողների հանգամանքի չափահասների ոչ այնքան էֆեկտիվ ներգրավվածության, որտեղ կա պարտադրված ներգրավվածություն ծնողների ուսուցիչների կողմից, որոնք պարտավոր են պետք է անել, բայց չկա իրական հոգեբանական հոգեկան մարդկային ներգրավվածություն մեծահասակների կողմից դեռահասների կյանքում։ Դեռահասային ճգնաժամը համացանցն ավելի է խորացրել։ Պետք է նշեմ, որ ներկայում դեռահասների միջև հարաբերություններն ավելի սերտ են, քան դեռահասի և մեծահասակի միջև։ Ծնողները ևս խոցելի են, որ դեռահասներին ինքնուրույն են թողնում ապրել։ Այս առումով մեծ կարիք կա ծնող-երեխա հարաբերությունների ամրապնդման։ Հոգեվերլուծող Պատրիկ Ալեսյանը ասում է, դեռահասները մենակ են մնացել։ Ծնող երեխա հարաբերություններն ավելի հեռացված են, ինչը չկար նախկինում։ Նրանք էլ փորձում են սոցցանցերի միջոցով նոր աշխարհ գտնել ու նոր ծանոթությունների միջոցով իրենց ինքնուրույնությունը հաստատել, բայց դրանք իրենց մեջ մեծ ռիսկեր են պարունակում։ Մյուս խնդիրն էլ կա, այժմյան դեռահասները ցանկություն չունեն սովորելու և մերժում են սովորեցնողին, որովհետև կարծում են, որ իրենք ինքնուրույն կարող են ամեն ինչ սովորել, և այստեղ շատ կարևոր է մեծահասակի դերը, որ դեռահասի մոտ կարողանա սովորելու ցանկություն առաջացնել։ Օրինակ, Ֆրանսիայում տարեկան 400,000 դեպք է լինում, երբ ռիսկային ծանոթությունների, ինքնավնասումների կամ այլ պատճառներով երեխաներ են հոսպիտալացվում։ Ֆրանսիայում շատ դեպքեր կան, երբ ամեն 4 սուրկից երկրորդը կամ երրորդը բաժանվում են եւ նորից ընտանիքներ կազմում, եւ այնտեղ բավականին մեծ ռիսկ կա, որ երեխաները մենակ են մնում ու սկսում են նոր հարաբերություններ կառուցել իրենց հասակակիցների հետ, զգացնել տալով, որ մեծահասակների կարիքը չունեն։ Հոգեբաններն այստեղ ավելի պասիվ են եւ կա նաեւ կարծրատիպ խնդիրով ունեցող մարդկանց մոտ, ովքեր բարերներ ունեն հոգեբանի մոտ այցելելու համար, եւ այս ամենը կապը պահպանելու շնորհիվ միանշանակ կարելի ավելի թեթևացնել։ Ֆրանսիայում հատուկ կազմակերպություններ կան, որոնք աշխատում են ծնողների հետ, սովորեցնում, թե երեխաների հետ ինչպիսի վարքագիծ պետք է դրսևորել։ Ըստ հոգեվերլուծողների, երեխաների վարքագծի վրա ազդում են նաեւ նրանց սոցիալ-տնտեսական պայմանները, որով էլ մասնագետները բացատրեցին, որ Գյումրիի դեռահասների կյանքում 88-ի երկրաշարժի հետևանքները դեռ էական ազդեցություն ունեն և նրանց խոցելի են դարձնում։ Շանթ հեռուստաընկերություն Հորիզոն։